ստեղծել մտավորական լինի խումբ մինչև 100 հոգի, որը կարձականքի եւ անօթաշ տեղշեցնի, որ Ղարաբաղի հակամիջակը, Արցախի հակամիջակը պետք է լուծել քաղաքական հակամիջակը։ Այս կամ այն պատճառով Հայաստանի իշխանությունները այսօր իրենց համեստ են բանում այսօր։ Համեստ։ Բայց այդ հարցը կա եւ դա համարվում է հարցը։ Նա քննի որ մինչև 100 հոգու մեջ մենք հայտարարության տեքստը ներել, բարոյն սակսիոնը դա կներկայացնի, հա։ Որպես առանձին անարդներ ձեր կողմից էլ ուզենալ միանալ, մենք ուզում ենք դարձնենք շատ հզոր խորհուրդ մեծ խորհուրդ, որը միայն Արցախի հարցով հիմնականում ազգային անվտանգության Արցախի հարցով հայտարարություն է։ Երկրորդ, փոփոխություններ միջազգային քաղաքականության մեջ, փոխում է կատարվելու գլոբալ աշխարհից դեպի ռեգիոնալ աշխարհ։ Այս հասման մեջ բնականաբար մեր հստակ մոտեցումն է, որ մենք պետք է լինենք այնտեղ, որտեղ ունենք Արցախի հարցի լուծումը։ Եվ մենք այսօր դիտարկում ենք, որ տարածաշրջանում այդ հարցը լուծելու է կամ Թուրքիան, կամ Ռուսաստանը։ Եվ հետևաբար մեր խորհուրդը շատ ինտենսիվ աշխատել է Ռուսաստանի հետ, մենք չենք կարող աշխատել Թուրքիայի հետ, հեռանկար չկա, հա՞, հեռանկար չկա։ Այդ դուք ասում եք, այսպես է, բայց առնչից Հայաստանում մի զգալի հատված, ես չեմ կարող ասեմ 40%-ն, այդպես չի մտածում։ Օրինակ, մենք ճիշտ է շատ ծանոթ են պատերազմական իրադարձություններին, ասենք Հայաստանում կա լուրջ կարծիք, որ Ռուսաստանը մեզ գցել է պատերազմներին։ Թե ինչ են մենք դրանց շահում լուրջ կանալ, դա իրական ծնամում ծխարում։ Իսկ ես ամենադեպես շատերից պակաս գիտեմ, բայց շատ շատերից, շատ ավելի շատերից ավել գիտեմ, դա այդպես չի։ Ես հիմա այլ եմ կարծում, որ մեզ օգնելու շատ դժվար է։ Ասենք արժանին մենք արժանենք օգնության, եթե կարողանում ենք ճիշտ դիմադրություն ցույց տալ։ Մեզ միշտ գտնելու են։ Եթե մենք ճիշտ դիմադրում ենք թուրքական աշխարհին, մեզ գտնելու են մեր բարեկամները։ Մենք դրան ենք։ Հիմա այս փաստաթուղթը տեսեք, մենք այս անգամ չենք բերել քաղաքական գործիչներ, դեռ չեն դիմել, դիմելու ենք Հայաստանի բոլոր քաղաքական ուժերին։ Եվ այս խնդիրը մենք մեր քաղաքական բանը չի։ Ճիշտ ապահովսակության ամբիցիաներ չի։ Ինձ համար բացարձակապես մեր ով կստորագրի։ Գուցե բանը հասնի նրան, որ դա սկսենք ստորագրել 100 000 միլիոններ։ Մյուս առաքելության մյուս միսիան այս է, որը Հայաստանում նույնպես չեն հասկանում։ Եթե չկա Արցախ, չունենք մեր միջքը։ Երուկը գազներ, ես ամենին ես ես։ Հա՞։ Տարսի, ասեմ։ Խոսքի վրա։ Ասեմ։ Սարսափի հողը, Երեք պատերազմ ես ես հողը չի վաճառվում, բայց նախկին վարչապետը պետք է ունենա իր տանը, եւ այստեղ մի հատ մամական ֆուտբոլ գրած Աուի վերջին խոսքը շարունակեք, եթե կորցնենք Արցախը անգլերեն։ Հա, շատ լավ, կարծես տեղին է ստացվել։ Իսկ մեկը բացած դիմա չեն հասնում Հայաստանը։ Այո, Հայաստանը կար մարդիկ, որոնք բացահայտ ես ուզի եմ ինձ ընտրում, ասում են արդյոք պրոցենտը ցա կա։ Իսկ մի բան գիտեմ, ինչա խոսում եք պատմությունը։ Թուրքիան ունի 100 միլիոն կամ 1 միլիարդ մարդ, Ադրբեջանը ունի 100 միլիոն։ Եթե մենք փոքր ազգ, ինչ է վերջ կանգնում այդ ազգերը որպես կանոն, արամի հիշասեմ սեվակի խոսքերը, արամջան ազգերին չի կարելի սպանել, ազգերը ինքնասպանում։ Եթե որևէ ազգ վերացել աշխարհի երեսից, տեսնա ցեղասպանությունը առաջին իր յակ դիմել։ Դաշը փոճու 3 միլիոն ծածկի չի կապարտվել։ Չի կարող։ Եթե ոչ եք կարող, սա դի հիշեք։ Եվ հիմա ունեմ մենք պիտի այս փորձը, սենց համախմբելու հարությանը, նորից մարտավարություն դրամագրելու, նորից վերադարձնելու 88 թվականի այդ բանը մտնելովը, արդյունքում չեմ ուզում ուշադրությունները, հետաքրքիր իրադարձություններ են լինելու նաև քաղաքական, եւ մի շի որ քաղաքական իրադարձությունները մեզ իգնաս մեզ լինելու, Ի օգուտ մեզ գալու են, բայց մենք պետք է դա բաց չթողնենք ձեռքից։ Եվ այդ զգացումն է։ Եվ հիմա բանը, ես այնուամենայնիվ մեծ հույսեր եմ կապում դրա հետ, ես բանը դգորված եմ ներառում, որ իղբայր մեր շանսը մեզ գալու է, մեր շանսը մեզ գալու է, Աստված մեզ պիտի շանս տա և պես չի։ Մենակ ինչ կասեմ, օրինական բացությունները 50 միլիոն բնակչություն, այդ ժամանակ Չինաստանը դեռ մոտ 300 միլիոն բնակչություն,
Hiçbir milyon aspir, Hayastan mı bir milyon? İver şu Hayastan mı bunun sen hiçbir milyon sorun yok ama peki sen çıka boş mu her zaman yatsı çıka az da olur. İtalya çıkar mı yatsı çıka? Boş mu her zaman yatsı çıka? Hasan, Egipt'te Egipt'te sen bana bana ne getirdin? Ne çıktı? 60 milyon bunun çıktı. Boş mu Egipt'te yatsı çıka?